Իննոֆեստը արդեն երկրորդ տարին Իջևանում մեկտեղել է տեխնոլոգիական ոլորտի առաջատար ընկերությունների ներկայացուցիչներին, մասնագետներին և փորձագետներին իրենց փորձն ու գիտելիքը փոխանցելու Տավուշցի և այլ մարզերի երիտասարդներին, նաև նրանց ոգեշնչելու իրենց նախաձեռնություններում։ Գործը և փորձը մեկ հարթակում։ Բոլորի համար սա անձնային աճի ինչ-որ հարթակ է, ու իրենք հնարավորություն ունենում հանդիպել են մարդկանց, ովքեր սովորաբար Երևանում են ու կարողանում են ամեն ինչը երևանցիներին փոխանցել, իսկ մենք այս հարթակն ենք ստեղծում, որպեսզի իրենք նաև մարզերի երիտասարդներին հասանելի դառնան։ Իննոֆեստի շնորհիվ նաև շատ մարդկանց համար Իջևանն ենք դարձնում ավելի տեսանելի, նաև խթանում է ընդհանուր աշխատանքային միջավայրը մարզում։ Իննոֆեստը 3 տարի առաջ Եվրամիության ֆինանսավորմամբ առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության, Իջևանի համայնքապետարանի և Քովո ընկերության գործակցությամբ հիմնված Իննոիջևանի գործունեության յուրատեսական փոփումն է։ Իննոիջևանի և նմանատիպ կենտրոնների գլխավոր նպատակը այդ երեխաներին երիտասարդներին պահել մարզում, որպեսզի լինի հնարավորություն աշխատել բարձր աշխատավարձով տեխնոլոգիական ոլորտում և չլքել հայրենի գյուղը, հայրենի քաղաքը։ Իննոիջևանը բաց է բոլորի համար և կրթական բաղադրիչը և բիզնես հատվածն իրականացնում է իրական դպրոցը տարբեր դասընթացներով։ Քանի որ իրական դպրոցը մի ջին մասնագիտական ուսումնական հաստատություն է, այսօր մեր աջակցությունն ինչն է, երեխեքի աշխատաշուկայում աշխատելը։ Անցած տարվա երկրորդ տարվա ուսանողներից 4-ը արդեն աշխատում են, իրենց գյուղում արմատ աշխատանոցում դասավանդում են։ Երեխեքը պետք է հասկանան, որ իրենք կարան իրենց հեռախոսը սարքեն ու երբեք շուկայում սպառող չմնան։ Մեր կրթության շեշտադրումն է դա։ Պանելային քննարկումներով հեքեթոնով ուղեկցված երրորդ փառատոնը կավարտվի աշխատանքային տոնավաճառով։ Ասպրամ Սարատիկյան, Գայանե Թամամյան, Վահե Թամամյան, Լուրեր։